Հնարավոր է ապահովել 62 կողմ ձայնը, որպեսզի այս անգամ չտապալվի օրենքի ընդունումը փոփոխությունները։ Այո, հնարավոր է, եթե ելք դաշնակցություն եւ պարտական դաշնակցություն խմբակցություններից, ինչպես նաեւ հանրապետական խմբակցությունից դուրս եկած պատգամավորները ներկայանան, ապա հնարավոր է, որ ընդդրական օրենսգիրքը անցնի։ Այս պահին կա այդ հնարավորությունը ներկայ եղած պատգամավորներին։ Այո, կա, մենք դեռ ժամանակ ունենք, կես ժամանակ, ընդ միջումից հետո Կերևա դահլիճի պատկերը Կերևա, հիմա Պարսի, որովհետեւ դահլիճում մոտ այդքան մեծ չէ, այո։ Բացակայեն, բայց ընդմիջում է, մենք մեզ հայտնի չէ դահլիճում, քանի պատգամավոր ներկա կլինի։ Ընդմիջումից հետո արդեն պատկերը պարզ կլինի։ Հանրապետական խմբակցության պատգամավորները աշխատում են, որպեսզի նրանք գան, ովքեր որ ամեն դեպքում աջակցություն են հայտնել ձեզ։ Նրանք հնարավորություն ունեն ներկա լինել եւ քվեարկել կողմ, այո։ Մենք իրենց հետ իհարկե կապում ենք, կապարոն կարծում եմ, որ կհաջողվի այս անգամ։ Ես հույսով եմ, ընկերներ ջան, Կերևա էլ քվեարկությունից։